Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն հայր մեր որ երկին ասես Սուրբ Եղիցի անուն քո եկեսցե արքայություն քո եղիցին կամ քո որպես երկին ասեր գրի ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր Եվ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տաներս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիդյանս ամեն ըս գործը դրած մերոց ուղի ղարե մեզ դեր, եւ ըս գործը դրած մերոց հաջողի ամեզ ամեն։ Նստեք։ Սիրիներս, ինք հպարտ ենք, որ ձեր կողքին ենք, եւ հպարտ ենք, որ դուք մեզ հետ եք։ Շնորհակալ եմ ձեզ, որ դուք կաք արարում եք մեզ համար։ Ես մի քիչ հուզված եմ կներեք, որովհետև ստիգինալայից հետո խոսալը շատ դժվար է։ Դուք լսեցիք, որ ես հասարակական կազմակերպության նախագահ եմ, տղայի զոհվելուց հետո ուժ եմ քթել, ոտքի եմ կանգնել և սատարել եմ այն մայրերին, ովքեր իմ բախտին են արժանացել։ Դժվար է, այսօր ևս կա Հայաստանում նման վիճակ եւ խնդիր եւ շատ ծանր է, հատկապես 3-4 օրվա դիակների հետ կապված։ Իմ խորինցավն եմ հայտնում, որ մարդիկ այնքան անտարբեր են, որ ներողություն են խնդրում։ Մեր երեխաները քիչը զոհվել են, մի հատ էլ ներողություն են խնդրում, որ դիակները չեն կարող տալ այն էլ այդ վիճակում։ Չգիտեմ, միթե դա ներելու հարց կա այստեղ կամ ներողություն խնդրելու։ Չգիտեմ, ով կարող է ասել, ով կարող է ծնողին պատասխան տալ իր որդու համար։ Ընդունելով Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության որոշումը, մենք նույնպես աջակցում ենք այն ուժերին, ովքեր համագործակցում են մեր երկիրը եւ աջակցում են այս ուժին, որը համոզված են, որ երկիրը դուրս կբերի այս քաոսային վիճակից, ծայրահեղ վիճակից, եւ մեր ներդնում ենք մեր մայրերս, մեր ուժը եւ եռանդը ներ ենք դնում այն կազմակերպության, ով որ մեր երկիրը կհանի այս քաոսից։ Ողջունում ես բոլորին, խոնարհում ես Երուսաղեմ մայրերին, սիրելի ներկաներ, ամեն ինչ ասվեց այստեղ, մեր անցած ճանապարհը, մեր ուղին, մեր նպատակը, սակայն շատերը հարց են տալիս, ինչու հիմա, քանի որ տարիներ շարունակ Ղարաբաղյան պատերազմի վետերանների միությունը փորձել է միշտ զերծ մնալ քաղաքական հայտարարություններից, քանի որ մեր նպատակն է եղել միայն ազգ բանակաղափարը։ Այո, այսօր, քանի որ այսօր պատերազմի դաշտը տեղափոխվել է մեր հայրենիքի սիրտը, դրա հետ կապված Ղարաբաղյան պատերազմի վետերանների միությունը այսօրվանից նաև հանդես է գալիս քաղաքական հայտարարությունով։ Մեր նպատակն է եղել սատար կանգնել բանակին, ամրաստել սահմանները, սակայն վերջին 44 օրվա պատերազմի ընթացքում, որ պարտվեց մեր քաղաքական թիմը, բայց չպարտվեց մեր զինվորը, մեր սպան, մեր կամավորականը, մենք կարողացանք մեր խոսքը ասել այդ պատերազմի ժամանակ։ Համոզված եմ, համոզված, որ դավադի դեվաճանական մոտեցման արդյունք էր այդ 44 օրվա պատերազմը մեր այսօրվա ապիկար իշխանությունների կողմից։ Այո, Ղարաբաղյան պատերազմի վետերանների միությունը առաջին իսկ օրից մեկնեց Արցախ, լինելով Մադաղիսի դիրքերում, հետո տեղափոխվելով Բերձորի հատված, և գլուխներս բարձր կարող ենք ասել, որ մենք ոչ մի քայլ չենք նահանջել, որ մենք մարտնչել ենք, հաղթել ենք թշնամուն և չենք պարտվել։ Պարտվել է, կրկին անգամ ասեմ,
այս մեր այսօրվա տականքը, որը որ մեր երկիրը հասել է այս ծանր իրավիճակին։ Ունեցել ենք ցավոք 3 զոհ, վիրավորներ, բայց կամքը մնացել է անկոտրում։ Սիրելի ընկերներ, ուսումնասիրելով եւ համադրելով արկա իրավիճակը, եկել ենք մի եզրակացության, որ ներքին թուրքը սղոսկել է մեր հայրենիք եւ խոր արմատներ գցելով փորձում է կամած կամած կործանել մեր երկիրը։ Շատերը այստեղ դալիճում գիհիշեն 3 տարի առաջ իմ խոսքերը, որ Նիկոլը պրոյեկտ է, որ մոտ 2 տարի հետո մենք կանգնենք հայրենի կործնելու առաջ։ Ասել եմ այդ խոսքերը, այսօր էլ համոզված կրկնում եմ, որ այդպես է։ Սիրելի ընկերներ, այսօր օրասական պահ է, եւ մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի վտանգի աստիճանը, եւ այսօր կոչով դիմում եմ ձեզ եւ ողջ գիտակից հայ ազգին սատար կանգնելու առաջի Արցախի Հանրապետության նախագահ եւ երկրորդ Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչյանի ղեկավարած դաշինքին, որի մեջ մտնում են փառավոր եւ հարյուրավոր տարիներ փառավոր ճանապարհ անցած հայրապետական դաշնակցությունը եւ մի նոր կուսակցություն, որը ձևավորվել է Սյունիք աշխարհում եւ որը որ դեռևս 18 թվականին կարողացել է այս ապիկար իշխանություններին ապացուցի, որ իրանք տեղը չունեն Սյունիքում եւ Սյունեցին ինքն է իր երկրի տերը։ Եվ մենք աջակցելով այս դաշինքին, աջակցելով Ռոբերտ Քոչյանին, պատրաստ ենք հայտարարում ներքին ճնամուն եւ մարտնջելու ենք ավելի խրողտ, պայքարելու ենք ավելի դաժան, քան Թուրքի դեմ, այս մեր ներքին Թուրքի նկատմամբ։ Ուրեմն առաջ դեպի հաղթանակ, քազի մենք ենք, մենք չենք պարտվել եւ այսօր էլ չենք պարտվելու եւ հաղթելու ենք։ Պարգևատրում է Հարավան պատարվի վետրանների միության պատվոգիրով հետատար մարկային գորոտի ծավ հետերնակակա առանի ուկասյանը կատակիրության այդ սեր պաղաբողության հանմայրասերյան ծրագրի ակե պատվոգություն չաբերելու համար։ Պատահական չէ, որ մայրերի կողքին պետք է կանգնեն այսպիսի հզոր տղաներ։